Արարատի մարզից պատկերել ենք Խոր Վիրապը որպես էլի մեր քրիստոնեության կարևորագույն կենտրոններից մեկը եւ այնպիսի ռակուրս ենք ընտրել մեր քաղաքականությունների եւ ինչի մասին շատ վաղուց խոսել ենք եւ խոսում ենք, որ կադրում արտացոլված լինի Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը արտահայտված լինի։ Պարոն Փաշինյան, լուրջ եմ ասում, սա կոմեդիա է։ Ուղղակի վատեն է, որ սա տրագիկոմեդիա է։ Դուք ձեզ լսում եք, դուք ինչ եք խոսում ընդհանրապես։ Այսինքն դուք ասում եք, որ մենք Արարատին չնայենք, հա, մոռանանք, որ Արարատը կա, դա նույնն է ոնց որ մի բնակարան ունենաս, մեկը հյուր գա, տանես այս պատուհանի մոտ, ուզենա նայ, ասես՝ հոп, հոп, այս ուր ես նայում, այնտեղ ուրիշ շենքեր կա, բաներ կա, այդ քոնը չի, դու շուռ արի, մենակ քո բնակարանի մեջ նայ, 29.7 քառակուսի մետրանոց քո մի սենյականոց բնակարանի մեջ։ Լսում եք դուք ձեզ, հա։ Լավ, ուրիշ բան ասեմ, դուք գիտեք, որ մարդիկ երբ որ Խոր Վիրապ են գնում, մեծամասամբ նաև հենց այդ Արարատի տեսքի համար են գնում։ Այնտեղ հեռադիտակներ կա կոպեկով, որ գցում ես, նայում ես Արարատին։ Ձեր առաջարկը ո՞րն է, ասես շուռ տանք սա հեռադիտակներ, այն սուջուխի բանին, բուտկեկին նայեք, որ սուջուխ են ծախում ձեր սիրած։ Ասես որ խոշորացնենք այդ սուջուխը, հետո մի քիչ խոշորացնենք այդ պերաշկին, մի քիչ խոշորացնենք կուկուրուզը, էդ եք ուզում որ մենք տեսնենք, հա։ Դուք, այսինքն, լավ, հասկանալի է, ենթադրենք դուք Էրդողանի ու Ալիևի հետ պայմանավորվել եք, որ Արարատը պետքա ցույց չտաք, չնայած տարօրինակ է, ինչ պայմանավորվածություն, երևի գրազ եք պարտվել, կամ չգիտեմ, ձեզ պատանդ են վերցրել, ձեզ ասել են, եթե տենց բան կա, գոնե նշան տվեք։ Լավ, եթե այնուամենայնիվ վախենում եք Արարատի պատկերը ցուցադրեք, չեք կարողանում այնպիսի հուշարձան ընտրեք, որտեղ Արարատի երևալու խնդիրը չլինի։ Չէ, դուք հատուկ հենց Խոր Վիրապն եք դնում առանց Արարատի։ А теперь, внимание, вопрос. Ինչու եք դա անում։ Իմ կարծիքով դա հատուկ եք անում, որպեսզի բոլորիս նվաստացնեք, մեր ժողովրդին նվաստացնեք, որ ամբողջ աշխարհը տեսնի, որ մենք նվաստացած ենք, որովհետև մեր գլխին ինչ բերում են, մենք կուլ ենք տալիս։ Ընդ որում դա անում եք իբրև թե որ պատերազմ չլինի։ Բայց այստեղ շատ տեղին կլինեն Չերչիլի հայտնի խոսքերը։ Երբ որ դու նվաստացման եւ պատերազմի միջև ընտրում ես նվաստացումը, դու ստանում ես եւ նվաստացումը, եւ պատերազմը։ Այնպես որ, պարոն Փաշինյան, մենք նայելու ենք Արարատին, սիրելու ենք Արարատը, որովհետև Արարատը մեր ազգային ամենակարևոր սիմվոլներից մեկն է։ Այսքանը։ Միրզոյանին կբարևեք։ Արարատի մարզից պատկերել ենք Խոր Վիրապը որպես էլի մեր քրիստոնեության կարևորագույն կենտրոններից մեկը եւ այնպիսի ռակուրս ենք ընտրել մեր քաղաքականությունների եւ ինչի մասին շատ վաղուց խոսել ենք եւ խոսում ենք, որ կադրում արտացոլված լինի Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը արտահայտված լինի։ Պարոն Փաշինյան, լուրջ եմ ասում, սա կոմեդիա է։ Ուղղակի վատեն է, որ սա տրագիկոմեդիա է։ Դուք ձեզ լսում եք,